Մանուկ հասակից արդեն ծառայում եկեղեցում 10 տարեկանից։ Ծնողներս հայրենադարձ են։ Հետևաբար մկրտվել եմ շատ վաղ հասակում։ Կարծում հենց 40 օրեկանում եմ մկրտվել։ Ինչու եմ սա շեշտում, որովհետև գիտենք, որ ինչ բացի նրանից ի ծնե մարդուն Աստված ինչ շնորներ է բաշխում, բայց առավելապես զորացնում կամ ավելացնում է հենց մկրտության պահին։ Յուրովի ունի շնոր, ամեն մարդու Աստված յուրահատուկ շնորները բաշխել։ Հիմա ոմանք արվեստի մեջ, ոմանք, չգիտեմ, գրականության մեջ, ոմանք բժշկության մեջ, սրանք բոլորն են շնորները։ Ամենակարևորը, ես կարծում եմ, որ մարդ երբևէ սրանով չպիտի մեծամտանա։ Սա ինձ էլ եմ ասում շատ հաճախ ներսից, որովհետև Աստված ինչպիսի հեշտությամբ, առատաձեռնությամբ բաշխում է շնորը, նույն ձևով կարող է վերցնել մարդուց։ Եվ այս շնորը տրված է մարդուն անպայման ծառայեցնելու ժողովրդին, ծառայեցնելու հայրենիքին և եկեղեցուն։ Սուրբ Աստված, սուրբ եւ զոր, սուրբ եւ ամա, որ խաչեր ծառված մի ողորմյա մեզ։ Տեսեք, ամեն կիրակի նույն պատարակն է կատարվում, մատուցվում։ Դա լիներ համերգային մի ծրագիր, որ ամեն անգամ նույն բանը պիտի երկրի, պիտի ձանձրանայի հաստատ։ Ես լինեի կամ ուրիշ մեկը, վստահ եմ, որ պիտի ձանձրանայինք։ Բայց պատարարքի արարողությունը ուղղակի ինձ համար, կարծես ամեն անգամ, որ շաբաթվա սկզբից սպասում ես, երբ է գալու այդ օրը, որ մասնակցես պատարարքին, ոչ թե միայն երկեցողության համար, ոչ թե միայն այդ գեղեցիկ երկեցողության համար, այն աղոտքի, այն հարաբերության տիրոջ հետ, այսինքն սա ուղղակի մեծ տոնախմբություն է ինձ համար։ Դասական երաժշտությունը, երգեցողությունը ծնունդ է առել հոգևորից, որտեղ ամենասկզբից մենք հոգեղեն էակներ ենք։ Ամենասկզբից մարդիկ, եթե երգեցողություն կար, եթե պար կար կամ ինչ-որ մի երաժշտություն կար, անպայման ձոնվում էր Աստծուն, հոգևոր առումով էր անպայման օգտագործվում կամ ստեղծագործվում։ Այսինքն, եվս քույսի քոյոց քեզ մատուցանում սկզբունքով, այսինքն քոնը քեզ ենք մատուցում, չէ՞ որ Աստծուն շնոր էր սա։ Հոգևոր երգեցողությունը իսկապես մեծ դաստիարակ է հոգևոր երգեցողությունը, մեր հոգևոր շարականները։ Եկեղեցու արձագանքը, ակուստիկան, դու ինքդ քեզ լսելով հղկում ես որքանով, որ հասկանում ես, իհարկե չեմ ասում պրոֆեսիոնալ մակարդակի, բայց այսինքն այստեղ մի ուրիշ մթնոլորտ է եկեղեցում, որտեղ որ ինքնակրթմամբ, ինքնադաստիարակությամբ մարդ կարող է զբաղվել անպայման, և հոգևոր, և ֆիզիկական։ Սա այդ աշխարհն է։ Օպերային արվեստը, օպերային թատրոնը առհասարակ, ըստ իս, շատ նման է եկեղեցու, որտեղ ինքն էլ նույն թե ճարտարապետորեն, մանավանդ մեր օպերային թատրոնը, որ ուզում եմ շեշտել, գիտենք, որ Հանճարեղ Թամանյանը ինչ ճարտարապետություն է օգտագործել եկեղեցական, և գիտենք, որ օպերային թատրոնի վայրում եղել է Սուրբ Գեցեմանի մատուռը։ Օպերային թատրոնի ներսում կա խաչքար տեղադրված այդ մատրան հիշատակին։
բոլոր շարականներն է սիրելի, նախ շարական, այսինքն թանկարժեք քարերի շարք, հենց այսպես այդ բառը թարգմանվում գրաբարից, բնականաբար բոլորն էլ յուրահատուկ քարեր են թանկարժեք այս համար։ Կան իհարկե սիրելի յուրաքանչյուրիս համար, օրինակ հենց թարգմանչած շարականը, որ զարդարեցին, ուրախ լեր շարականը, Հրիպ Սիմյան շարականը անձինք նվիրյալ, շատ են այսեն, և կան ծանր շարականներ, որ հատուկ տոներին է երգվում, նույն Սուրբ Ծննդյան շարականներ, կանոնը, Սուրբ Հարության, յուրաքանչյուրն էլ այսեն յուրովի իր գեղեցկությունն ունի, և ասում եմ, որովհետև գրել են այնպիսի մարդիկ, ովքեր իսկապես և գիտնական են և երաժիշտ, որտեղ և տեքստը, և երաժշտությունը ուղղակի սքանչելի մի բան է, որ մարդուն հոգևորապես հասցնում է ուղղակի երկնքի, այսինքն աստվածային մակարդակի։ Արշակ երկրորդ օպերայում ներսես մեծ կաթողիկոսի դերերն եմ կատարում, դերը, երբ որ օպերային արվեստի հետ կապ չունեի, այսպես ասեմ, հաճախ էի գնում ներկայացումների, որտեղ իսկապես շատ էի սիրում, բայց երբեք չէի պատկերացնում, որ այդ դերը ես կկատարեմ երբևէ, միգուցե, որտեղ նույն օպերայի ներկայացման մեջ կան ուրիշ իմ ձայնաբաժնի դերեր, այս այնպես ստացվեց, որ իհարկե մեր լուսավոքի Գեղամ Գրիգորյանը հինգտեր ռեժիսորը ներկայացման, և վստահ եմ, որ այս մտածումով ու գիտակցումով տվեց, որ իբրև հոգևորական ավելի ճիշտ կմոտենամ դերին երևի։ Այնքանով հանդիսատես չէ հավատացյալը, որովհետև ինքը մասնակից է պատարակին, իր բաժնով, հետևելով պատարակամատույցով պատարակին, յուրաքանչյուր բառ իմանալով, այստեղ ավելի մեծ է պատասխանատվությունը, և քեզ աղոթակից լինելով ամենակարևորը։ Իսկ օպերային թատրոնի հանդիսատեսը հնարավոր է լինի հանդիսատես, որ ուղղակի գաղափար չունի օպերայից, չգիտեմ, սյուժեից կամ նույն երգեցողությունից կամ նույն բառերից եւ այլն, ուրեմն, բայց չեմ ասում, որ պատասխանատվություն չկա այնտեղ, բնականաբար կա, որովհետև երբ որ դու բեմ ես բարձրանում, դու չես մտածում, որ կան մարդիկ նստած, ովքեր որ չեն հասկանում դրանից, դու կատարում ես նախ բոլորի համար, երկրորդը նաև կատարում ես քեզ համար, գերագույն ձևով պիտի լինի կատարումը, որովհետև ինչպես մեծ երաժիշտներն են ասել երբևէ, չկան փոքր դերեր կամ փոքր դերասաններ։ Մրցույթների իմ հաղթանակ տանելը, սա նախ ինչպես միշտ եմ ասել, իմ այլ եմ ասում, սա իմը չէ միայն, իմ ազգին ու եկեղեցումն է, իմ ժողովրդին է, դա իհարկե կարծում այս երեք մեծ արժեքների համար շատ փոքրիկ արժեք է, շատ, կոնկրետ ինձ համար այս հաղթանակները ընդամենը գնահատական կամ քննություն, ուր եմ հասել, ինչ ունեմ անելու դեռ, ամեն անգամ դա ինձ ցույց է տալիս։ Յուրաքանչյուր մարդ իր շնորը վերցնելով Աստծուց վերադարձնում է Աստծուն, նույն ձևով այս պատասխանն է, այսպես ասած, չգիտեմ, իմ արածի քնություն, թե իմ առջև,
թե աստուծո արչեր, թե մարդկանց արչեր եւ այլն։ Մարդիկ ովքեր որ օժանդակում աջակցում են Սրբազան հայրը, Նավասար Սրբազանը, իմ դասախոս Գևոր Հակոբյանը, Փառք Աստծո, որ աստուծ տրված շնոր ունենք յուրաքանչյուրս, ասեմ բոլորի մասն է խոսքը։ Եվ պետք է ուղղակի գիտակից կերպով, ճշմարիտ կերպով օգտագործենք եւ վերադարձենք իրեն, վերառաքենք իրեն։ Մասն ու բաժին ունի նաև նշանախոսեցյալը, որովհետև ամեն անգամ մրցույթի մեկնելիս, ոչ միայն այստեղի համերգներից առաջ, այլ նախապատրաստական բոլոր աշխատանքները ինքն է անում, այսինքն իսկապես մեծ օգտակարություն է անում ինձ։ Ուղղակի միայն մտածում ես քո երկեցողության մասին, քո արվեստի, քո կատարելու ինչ, այսինքն մտքերդ ուղղակի սրանով են զբաղված, ուղղակի այս նյութական բաներով չեն զբաղված, եւ Փառք Աստծո, որ ունեմ կողքից այսպիսի օգնական, նաեւ այն ուժը կա, որ փոխանցում է ինձ, որպեսզի ելույթ ունենամ, հաջող ելույթ ունենամ այս մրցույթներում, ինչ չափով ձեռքբերում ունենամ, ինչպես հոգևոր աշխարհը, նույնպես էլ օպերային արվեստը սահմաններ չունեն, ուղղակի սահմաններ չունեն, եւ չկա մի տեղ, որ ասես հասել եմ եւ սա է, այստեղ պիտի նստամ։ Շատ ճկուն է, բնականաբար մարդը երբեք չեմ կարծում, որ իրեն վերջնականապես բավարար զգա, որովհետեւ դա ինձ թվում է կլինի իր վերջին օրը կամ իր գործանման օրը եւ հոգեոր կյանքում եւ օպերային արվեստի մեջ։ Փորձությունները, ինչպես մեր եկեղեցու հայրենն ասում, այն փուռն է, այն բովը, որի մեջից պետք է քրիստոնեան անցնի անպայման, այդ փորձությունների մեջով ինքը հղկվում է եւ չի կարող էլ քրիստոնեան փափուկ կյանքով ապրել։ Քրիստոսի զինվորը փափուկ կյանքով չէ, առասարակ զինվորը ինչպես կարող է խաղաղ պայմաններում գիտակցել, որ ինքը զինվոր է, չի կարող այսպեսի բան անել։ Եթե ինքը չկռվի, չմարտնչի, մի օր չընկնի կամ չվիրավորվի, նորից բարձրանա, մինչև հասնի այն իրական խաղաղությանը, որը հստացված է իրեն, և անպայման կա այդ հույսը և լույսը մեզ համար։